wakes up in the morning, jumps in the shower, ooh, ooh, then rubs on a lotion. Eli Uşak Tank, Eli Yersuşa Tank, Eli Hiren'e nahi kazandık. Aziz Galisa Meram Kanki, mi, spas, spas yazık. Ara sen şimdi, ara sen şimdi, amin mon koş amin, amin mon. Abi ben bir tek çıka, çınız tez. Ne abi, nesli gelen kapı Uşak. Nalek babi yak, Uşak lavan kere, dinle ay sürpülü, uyuyas Eli Yersuşa Tank. Kömerek, el çema itez lan. Kos kemkali şema itez lan. Նարեկ Բավեյան յուր փոխադրամիջոց իրակյուտանցկես հենց հիմա վայելում եք այն ինչ որ հենց հիմա ես ուշացավ վայելեցի իմ ընկերնա շատ լավ տենց այսօր տենց ստացեց որ մենք տենց եկանք որ ես չի որ կներես աներում ես հաց ընկեր արա որ ընկերսը չների էլի ինչ անի ոբշե մենք ցախ կներես ներել ուշ կա չասած ինքը չի չասես արա չկասում ջջի արա լավն ավտոտ ասա դա իմը չի բայց լավն է իմը չի բայց լավն է գնանք մեր տեղը ներից է սկսենք էլի հիմա դուս արս դուս բերեքով բանացած Ջան, արդեն ոնց որ զվուկով բանով, նորից տենց բարևի մեջ բան, տենց արդեն բարևվեցին, չնայած Նարեկ Տաբավյան մեր հյուրը, ոնց տեսնում եք, շատ գեղեցիկ մեքենա, Porsche Cayenne S։ Ջան, շատ սիրուն, ախ, իհասենս կեղտոտ, նար։ Կեղտոտա, որտեվ Անձրև, երեք այսօր էլի Անձրև։ Հա։ Չհասցրեցինք Լևանանք, բայց ինձ թվում է մենք երկուսով այսօր Չէ, Նարեկ աշկես գիտի որ իմ սրտով չինի որ գեղտոտանում տանում եմ մեր ընկերների մոտ աշուտ ավտոնը հատենց Լևանում եք որտեվ շատ լավ հարազատներ ունենք։ Սիրուն է, ինքը շատ սիրուն ավտո է իմ համար, ես շատ եմ ուզում իրանից ունենայի, իհարկե ոչ սևը, այլ սպիտակը։ Ունենք Ակնելա սիրուն։ Որա, նա ինչ սիրուն մոծակ ունենք սատկած։ Սենց գնացես ծաց տրակել է, այո, շատ սիրուն է։ Որդիվա նար։ Չէ, նա, գնես, որդիվա ումնա։ Զանգեմ հարցնեմ։ Որ թիվա ումն է ախպերը։ Եթե չեմ սխալվում 2000 կամ 4, չէ, 6, 6, 5 կամ 6, 6 կամ 5, հա, ախպորս ավտոնա։ Ախպորդ ավտոնա։ Որ քուրիս տողու ավտոնա։ Որ քուրիս տողու ավտոնա։ Ճանաչում, ես եմ ճանաչում։ Տովակի ավտոնա։ Հա, ես եմ քշե այս կլիպում էս ավտոն, շատ սիրուն ավտո, շատ լավ ավտո։ Հա, ճիշտ է, իմ կլիպերից մեկում էս մեքենան կա, բայց քշումա մեր Արգարժան Արսենը։ Պտինջի Արսենը, ասելի չի դուզվա, դուզի օժես ասում։ Շատ ցինա, հա, ինքը իմ համար շատ դու գիտես ապշե ինքը քիա կայեն կոչվում։ Չէ, ասա իմանամ։ Կայեն ինչ հանշանակում, գիտես։ Գիտեմ։ Ոնց է, մեր հաղորդումները չի նայեմ, գոնե որ եմ մեկը նայած ուներ Արմինին, նախ թիմա կարար ասեր, նու չէ, չի տեսնում ոչինչ, ընկերա, չենք նեղանում։ Աղբերս կայեն է ցեղատեսակա, ցեղատեսակ։ Ցեղատեսակա հին, ոչ մի ցեղերի անունները, կայեն Տուարեկ, տենց էլ։ Տուարեկը գիտեի, որ ինձ ցեղերից։ Ահա, ինձ ցեղից աֆրիկանսկի։ Կայեն էլ աշխատում, կայեններ ցեղը որտեղ ձևախմբի համար, իրանք տենց Porsche անվանը, կայեն ինչ կենթանու էս նմանացնում իրան։ Իսկ եսը քեզ մեդ բան ասամ մեքենաների մասին ինֆորմացիա, դու կարողա չիմանաս։ Լավ է։ Փորձի։ Jaguar-ը առաջ ո՞նց է կոչվել։ Jaguar։ SS, SS, 2S կային։ Այն է, այն է։ Չէ, չէ, 2S հին մեքենաներ կային, այնտեղ սպորտիվնի էլ, դրանք Jaguar-ն էին, Jaguar-ն էր։ Դա Jaguar-ն էր, ինչի փոխվեց հետո Jaguar դարձավ։ Հեսա կգանք, կներեք էլի, հասա։ Ինչի հետո փոխվեց դարձավ Jaguar-ը, լավ ինֆորմացիա, թե բոլորն էի իմանան։ Հայերենական պատերազմի երկրորդ համաշխարհային ժամանակ կար գերմանացիների հատուկ SS-ը, չէ՞։ Հա։ Ու դրանից հետո այդ SS-ը, քանի որ արդեն ասոցացվում էր նացիստների հետ, կոնկրետ SS, հա, փոխեցին դարձավ Jaguar։ Դարձավ Jaguar։ Ոնց արա, մեր որ երեք իրիգունը Google-ում sense voice կատվել։ Google-ում գրել, այո, մի հատ ծա, մտքերը այն ինֆորմացիա։ Jaguar-ը եկեց, Google-ում գրելա կարտինքի բան, չէ՞, դու նշել։ Ասա, ինչ ենք անում։ Ես քեզ հարցրեցի, դու չպատասխանեցիր։ Ինչ կենթանու ես նմանացնում իրան։ Շոկ է։ Շատ։ Գորտի։ Դուր։ Ճիշտ է։ Բացենք տեսնենք Բեռնախցիկում բարձ, բացի բարձ էս ինչ կա։ Ոչ մի բան, բարձ։
Նարեկ Բավենը կապրտել էր ինչ-որ մեկին, հետո արցակել են ինչ-որ մեկին, տենց բարձը, Need for Speed բարձը, Need for Speed բարձը, պարկում ես ու Need for Speed ես ընդնում, տեստեղ պարզ արդեն, այս պագրշկին ուրա, նար, զապասը, չկա, չկա, աստեն չկա, Հաշում էս փչելու համար է։ Հա, եթե որ բացում են, ասում են, դնենք կպած չի բամ, ասենք ոչ թե կպաշել, կպածը ու չկա։ Եթե նրանք իման զավասկու ասում են, նեք զավասկու է կպածը, բանարաշ չի, բայց այսինքն կպածը գողցած է։ Կողա տալեն կուրսի չես։ Ծովակին չի կարծում։ Կարող է։ Արա մռատ լավելի արա, մենք հենա հակածս նայու ձերս կը ոնց կարա ասենց են իար։ Գտնում ենք Նարեկ Բավյանի գեղեցիկ մեքենայում։ Եղբոր գեղեցիկ մեքենա։ Գտնում ենք Նարեկ Բավյանի եղբոր մեքենայում, սաղավորտումը տենց եմ ասելու։ Գտնում ենք Նարեկ Բավյանի եղբոր մեքենայում, շատ գեղեցիկ մեքենա ունի եղբայրը։ Եղբայրը շատ թիսյուն ավտո ունի, բայց հասկացանք դրսից Անդրև է, Գյուներսն է, Անդրև չի է, Գիբրը, դրսից։ Մեսը երեխեքն են։ Հա, հիմա դու արի ցենց ասեմ, դու ասա Վերտալյոտ, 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 արինձի տար, կարչե։ Փոքր ժամանակ դա դեր սամալյոտ, սամալյոտ, արինձի տար, ապա մի նկարի կարող կրակեն։ Արա ջան, վայնը տեխնիկա պակազում։ Всё, Անդո ջան, նկարիցի կարաս վերադառնաս աղորտում, չէ՞։ Վերադարձանք Բավյանի եղբոր ավտոմեքենայի մեջ։ Նա ջան, տենակ մատ ի՞նչ կա քո ավտոն շատ արագի մեջ, էլի թղթեր։ Սիգարետ, պարֆյում, աղբերը թա, լիքը պարֆյում, շան, հա, ալյոր, տենց պչիկ, չի, եթե որ սրզում իչ չի դիր, կա արդեն, համոններ, Նարեկ Բավյան, կարելա տեսնել ձեր, մեր ինչ, լիցքա վրա չի, ու, կարդ էր, լիցքա բանը, Չտենց, ամոնտուր։ Դու ինձ ասա էլի։ Ասա կտաս Արսենին։ Կտաս քո Պրավանին։ Պրավանին։ Տվեց։ Մորա չես մորացնեմ տունը։ Դեր երկիշն եմ ու ծովում է դարում։ Պրավեն մորացնենք տունը։ Բան չկա, ես Պրավեն միշտ իմ մոտ ախտրես։ Այ, այ, այ։ Բավյան Նարեկ Մարատի։ Օհո։ Տեղած պատրասելա դարը մոտը։ Եղեք, որ ասում են, է, ժողովուրդը որ ասում են, Նարեկը են տարեկանը 20 տարեկան, 83 տիվը մեծ է երկու տարի։ Ես իրա մոտ չեմ կարա բարձր խոսամ, ինքը հաստատ ինձ մի բան գծեցի կջարդի։ 27 տարեկան ջաջա, ունես Անդո ջան։ Նայ քո տեղը նայես դա տեսնե մանուման։ Ապրես, շատ ցյուն է։ Ասեմ լավ էր, ի տարբերություն մնացածին։ Այ, տեղ ես փակի։ Դե, ապա իմ մոտ դռներ չկա, իրավունք չկա փակել, ես ամեն ինչ բաց է։ Իմ հաղորդման մեջ ամեն ինչ բաց է։ Մենք չի բացում, ես հատում ջարդեն եմ, որ չբացես։ Ոպե, ես է սաղ բլուր կտակ։ Արսն սաղ բլուր կան ես ովշմ տենց, ինչ կա։ Սիդիներ, էլի սիգարետ, է սիգարետը հայկական, ա։ Սո, երկու պաչկա վեկարեցի ես։ Ասեն, ծասում են է պրջան գամ, սիդիներ, եթե Նարեկի մեքենան լիներ, որը հիմա տեղ սպասարկման սարկում են ավտոն, չէ՞ Նարեկ, դրա համար տենց ոչ ստացվեց։ Եթե Նարեկին ներ, ես հիմա ցույց կտա ինչեր ենք լսում, բայց որ քանզի Նարեկի ավտոն չի, ես տենց ոչ չեմ ցույց տա ինքը ինչեր լսում, որտեվ այս չի որ Նարեկն է սի լսում։ Նարեկինը չի, սիգարետները, սիգարետները վերցնում ենք դրա համար։ Նա ջան, ո՞նց են վերաբերվում քեզ ճանապարհին պետ ավտոտեսուչները։ Դուք դուք դից որ գալիս ես։ Ահա։ Ջան, ջան, ուրեմն ես այս ասեմ, այսի եթեր գնալ, ուրեմն ես տարօ դուբրը որտեվ Նարեկի ձենը կտրտվեց, ինքը նա ինչ կարա։ Ձեզ այդ հարցը տվեց, ասի օրնա գայս ես վեդես, գիտեմ որ վեդես, ինքը երկրորդ անգամ արդեն ասում է, այ հիմա դու ուզես ասես որ ես վեդես, ապա դու էսի պետք է չասես։ Всё, ինքը։ Всё, կապչու։ Լավ, անցանք բութը։ Ուզում ես ձեր մոտ ընկեր արա։ Շատ հաճախ ճանաչում են ու շատ ընթառաչում են, ես շատ շնորհակալ եմ մեր պետ ավտոտեսուչներին, բայց նույնը դեպքեր նաև որ չեն ճանաչում, նորմալ է, մարդիկ ասեն շատ հաճախ չգիտեն, նորմալ է, նաև չեն ճանաչում, բայց եթե ես մեղավորեմ, ես անիմաստ խոսքերը չեմ կարող պետ ավտոտեսուչներին, եթե մեղավոր չէ, խորանում եմ ու միջև վերջ, որ ես հարավ խորանում եմ, մարդ խորանում եմ։ Սիրնա, Նար ջան, ինչ ես, այ ինչ անում ու Նարեկ Բավյանը հենց հիմա։ Ինչո՞ս բաղ։ Եկել է կլավորտմանը հյուր։ Ու հետի հասկացա։
Չո, զբաղվա, զբաղվացը պրոյեկտով միջև ստեղ գալը մեքենայի չէի կշում, ուրիշ բան է կշում։ Ձի։ Ձի է կշում։ Այդ է գիտեն։ Չո ստեղալը ձի է կշում։ Ավես է ատ կենթանի, որնա։ Ձինա հենց։ Իսկ թրջումներից։ Չեմ սիրում այս թրջումները։ Ո՞նց չես սիրում։ Չէ, ես ասեցի թրջունից, ու նա շատ սիրում թրջուններ կա։ Հա գիտեմ, բայց նա ես իրենց թրջունների հանդեպ ոչ որ առանձնատուկ սեր չունեմ։ Արցի բան չես սիրում։ Չէ, ախպերիս։ Որը բաբշե։ Բաբշե։ Ո՞, արցի վայլին։ Ձիտի կետ ես սիրում, փոքր։ Փոքր թութակ։ Թութակ, թութակներն են լավը։ Թութակները շատ ճանաչում եմ։ Խոսացող թե չէ։ Խոսացող։ Իսկ օրինակ չրջիկ։ Չէ, ատում եմ չրջիկներին։ Գեշ են, ապա անդուր կենթաններ են իրենք։ Սիրում ես։ Ես ունակ թրջումներից, թրջողներից պրինցիպի, ու արծիվ եմ շատ սիրում։ Դե արծիվ կարելի է հասկանալ, բայց ես չղջիկ սիրեր չէի հասկանալ, այսպես։ Չղջիկ մեր չէ, ապա չղջիկի մոմենտով բան ասեմ, տես բաներ մի ասա, մեր վայի կոպշիտը չղջիկ բան թևին, ապա զման գործում ես բրա։ Հա, դե ասենք լավ։ Ձեզ ունակ տենց թրջումներից իմ մաման ամենա տենց շատ մենջերս այն որտեսա կարմիր գրքում էր սպիտակույնի բու ես Չինաստանում ինքը սպիտակ կարմիր գրքումը արդեն մանրած օրը ես շատ սիրուն եմ շատ սիրուն եմ ինքը շատ ոնց կարաս սիրես ոնց կարաս սիրես չէ անդո դու ես սիրում ես էլ սարա սիրում եմ սպիտակ այդ պրոյեկտով ես զբաղված այդ կամ հարցիդ այդ կամ հարցին չի զբաղված նաև բանը պրոյեկտով ի՞նչ պրոյեկտ ես քշում ցիրկ աստղերը ցիրկում առաջի շաբաթը ձին է այդ օրնելուա վազդուշնի ակրոբատիկան ու տեն շարունակ բոլոր ժանրերը ցիրկի պետքա փորձենք Չորթ Նարեկը ամեն ինչ անում է, Նարեկը այն շվեցարական դանակներից է, որ ինչ բացումս կա։ Այստեղ են ամեն ինչ անում, կինոյում նկարվեց, երկեց, պարեց, հիմա ակրոբատ ձիակ շում, հեսա թռնելու է, կա կա մի օր հետաս վերև տենց օբշի բելի մաքսիմոտ մորա։ Որած ասած որ ալպինիզմով եմ զբաղվում։ Ալպինիզմով, ժողովուրդ, ալպինիզմով բժիշկ եղել։ Դուք պատկերացնեք մարդը այս կյանքում ինքը 27 տարեկանում հասել է շատ բան անել։ Բրավո, ստե արսեն գտնես ծափարություններ։ Ուղղ լիքը բան անել։ Ուղղ լիքը բան անել։ Իսկ երկարվեստից։ Երկարվեստից նոր երկեր են սարքվում, որոնք այդքանը քո դուրը կարողա չգան։ Չէ, կատակ եմ անում։ Կատակ։ Դե դու տենց ասես միշտում համար էի անում։ Սեր թութ։ Թութ։ Սեր թութ։ Չէ, մերսի։ Չէ, մերսի։ Հա, ու պատրաստում եմ համերգի մենա։ Մենա համերգի, որը տեղ կունենա Աշնանը։ Որտեղ։ Դեմասի։ Մեծ ալա թե փոքր։ Մեծ։ Ու մեկ է սիմ քարտա թե իզի ձեռը։ Շատ լավ է, Աշտանն է լինելու։ Այո։ Աշտանը մենա համերգ Նարեկ Բաբյան, իսկ մոտակա կլիպ։ Մոտակա կլիպ ինստումը մեկ ամսվան ընթացքում կլինի արդեն։ Կլինի։ Մի միջերս տեսանք հաղորդմանց մեջ է օգտագործեցինք վերջի զանգի կլիպը, որ հա շատ չես տեսել, չես տեսել։ Տեսնում ես եղբայր, ես այն մարդկանց եմ, որ մի բան անում ա ու չի կողխում աշխատել, որ ասում ա ապա տեսնել ինձ սարել եմ։ Այդ դու 2-3 շաբաթ առաջ հաղորդում ա գնացել, որտեղ քո երաշտությունն ա օգտագործվել։ Մաղարիչ։ Իմանում ամենաօգտվող ամենամտման օգտագործան գեղեցիկա։ Կարճ գեղեցիկ խոսակցություն ու երկերը վերջանում են գալիս ստանդարտ մի կտոր մի բան երկի քազան մի բան դնեմ հաղորդում ես։ Ես այնց կարելի է մտածենք շոկա։ Շոկա, հա։ Արի սենց անենք։ Ուրեմն հաղորդում վերջում սենց մի հատ մրցուղի վիճակը կա ու մենք մրցելու ես գոյություն ունի սենց հասկացողություն մի շոչիկ, մի շոչիկ, չէ, մի շոչիկ, որը փոխվել է պարկիկ, պարկիկը փոխվել է հիմա անցել անգամ Անցյալ անգամ մենք ասացինք պամանում օպերատորներ։ Անցյալ անգամ մենք ասացինք, որ պարկիկը փոխենք, չէ՞։ Ես իմ խոսքի տերն եմ, պարկիկի անունը պետքա փոխել։ Ահա անունը պետքա փոխել պարկիկի, հա՞։ Հա։ Ճիշտ ասած Նարեկ Բավյանի օգնությամբ եկանք այդ ամեն ինչին հասանք։ Պուտուկ։ Պուտուկ, շատերը հասկանան պուտուկ։ Ահա պուտուկը ասում է գինու են այդտեղ պարկ է, պուտուկ գինու, որից խմում են գինու։ Գպախում են հիմա պուտուկից։ Չտրեմ քաշի պուտուկից։ Պուտուկից քաշի անունը պիտի մնա։ Մնա, վсё, պուտուկ, մյուսը ավարտես պուտուկ։ Պուտուկից Ամեն գասերս քաշել եմ։ Պուտուկից քաշի տես ովակո այդ մրցելու այսօր։ Արի, արի, արի։ Ահա, քաշեց։ Ահա դու սաֆետքն այն է դեսալ մրցելու։ Անձերոցիկն է մրցելու, ասեմ խի, ուրեմն այս անձերոցիկն է, ինքը քաշած անձերոցիկը։ Իրանի ծնենց հոտ է գալու, բրատ, որ այս հոտը դու առնել ես գոնկի տեղը։ Այո։ Օ, ես հասկացա ինչա կան։ Ժողովուրդ, մրցմանը այս է, որտեղ ես իր անունը չի ուզում գրել։ Ես ուզում եմ սենց անեմ, դու իրանց իր հոտը այս հոտն է գալու։
Ինքը պարզապես տենց իրա պլատոչիկ է, այսպես պլատոչիկ է, որ սենց կարոլ բան տենց ձի վրա։ Լավ օրաս պասվում։ Սենց ձի, այսպես ինքը քեզ լավ օրաս պասվում։ Գիտես ինչ կա, գնացինք ապրե։ Դավայ։ Դա գնացինք։ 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 Շոկա, որ ես անցել հաղորդման երազմայի բասեին ու Նարեկ հետ որպես ճիշտ ընկերս պատմեց, որոշեցինք միակ թրջվենք, հայաբարի ասենք միակ թարմանանք լողանք, ծայվենք, նոր գնանք, միակ լողանանք թրջվենք ու գնանք մրցմանը, որոնտեղ շատ շոկա Երևան քաղաք ունիս ամբիսի հարիստը չգնեք. Ասեմ ինչ, նենց թեմաները վրացով Նարեկը շատ լավ լողանում է, խենք եք է բացեն, ուղարկ ես ում տեսնեմ ինք ինձ լավ լողանդը չէ, համեր որ շոգ մոգ ասում էր, այդ ես պրոստը իրա մոտը մազում, չիստը ես չէ ուզում է իմանա ինք ինձ լավ լողանդը չէ, համեր ես մատ կցարվ ենք էր ոնց էր։ Ավտոնացավ զուրկը գրվում արդեն, տեսնում ես հերվում այն երկու հատ շատ սիրուն լույսը, այդ այն անձերոցիկն էր, որը հոտ էր գալիս եղբայր, որը դու քաշտիր, խնդրում վայելեք, բրած շատ սիրուն։ Այդ է վահիկը եկավ, ճղայնացած, զոտաց ինչպես միշտ, ուշացած, երեխեք, ուրեմն, մեսի ճանապարնա, որտեղ մրցուղի գոնկա, ամենի ճանձրևա գայս լավապակեցիք ձեր վեն էսա, կպիճանա, ոչ ինչ պրկենք ձեր վեն էսա, ուրեմն, գոնկեն լինելու է միջև ինձ, ոչում ես կետամ հեռում միջև ինձ կկշեք, օքե, օքե, Ես Նարեկ Բավյանը շատ սիրուն եղավ, Lexus հաղթեց, թրջվանք էլի, այմ միս հոմքեն որ ներեղ է, ասնիկ Սարթանի սյոմքին էր որելի թրջվանք, իմա ես որելի թրջվանք, բայց հետ մեջ թրջվանք, հաղթեցի, Նարեկ ջան, ես հաղթեցի եղ
Նարեկ Բավենը շատ գեղեցիկ մրցում կատարեց, ուտեր տեսնեք արդեն, ես սիրում էր այս մեքենան հաղթանակվում այն մեքենայի հետ, շատ սիրուն է, շատ գեղեցիկ է։ Որպեսկական տղամարդիկ անգում պետք է իմանա ժինչել արդեն։ Իհարկե, Նարեկ ջան, այդ սաղ կուրս ենք, բրա, կարաս չանս ես։ Սիրուն էր ամեն ինչ, Նարեկ ջան, մերսի, որ եք կարարվել ես, Նարեկ Բավյանը գնաց, աղջիկները հաղթեցին, աղջիկը չեն գնում, չգիտեմ քիչ են գնում, կարողա ուզում են գնանք սուրճ խմենք, չէ, շիթով ուզում են գնանք սուրճ խմենք, բայց մեկ է տեսնակ կարատեսման լինի, ապսուս երկու տեղանցով, թե չէ հիմա նախ կնստե այդ մեքենայի մեջ, գեղեցիկ է, սիրուն էր, վայել եք են ինչ-որ վայելում ենք մենք, որտեղ վայելում ենք մենք, Սիրուն եղավ, գեղեցիկ եղավ, կվայելեք TV 5 8.5 են ինչ-որ տեսակ հիմա մեր երկներում, շնորհակալություն որ եկավ աղջիկ, շատ սիրուն հաղթեցիք, իրոք հաղթեցիք, նես չէր, որ սահակեցինք, իրոք հաղթեցիք, շատ սիրուն հաղթեցիք, ինչ անեն վերջում, Նարեկին հաղորդում ենք ուժենը վիրե, ինչ անենք, ինք էլ եք գնում, Ա, գնացին աղջիկները, տեսնում եք, շնորհակալություն որ եկաք, փակա, մերսի, մերսի, շատ շնորհակալություն, թռել թռա, վազել եմ, ընկել եմ, չարթել եմ, իրակի փոխադրամիջոց, ահ!